Ապրիլի 1-ից Մեծամորի ատոմային էլեկտրակայանը 5 ամիս ժամկետով դադարեցրել է շահագործումը պլանային վերազինման համար։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը հայտնել է, որ այս որոշումը ընդունել են շահագործման ժամկետի երկարաձգման ծրագրի շրջանակում։ Նախարար Խուդակյանը հնարավոր է համարել, որ արևային կայանները 2026 թվականին կարտադրեն այնքան էլեկտրաէներգիա, որքան կարտադրեր ատոմակայանը։ Վերջին 2 շաբաթվա ընթացքում հեղուկ վառելիքի շուկայում բենզինի եւ դիզվառելիքի գինը բարձրացել է։ Որքան հիմնավոր է վառելիքի գնի թանկացումը Հայաստանում։ Փաշինյանը հորդորել է հետևել համաշխարհային նավթամթերքի շուկայում տեղի ունեցող իրադարձություններին, հայտնելով, թե հայաստանյան նավթամթերքի շուկան էլ դրա մի մասն է։ Փաշինյանի ձևակերպմամբ Հայաստանի համար լավ լուրն այն է, որ վերջին ամիսների ընթացքում Հայաստանի կառավարությունը վերացրել է մենաշնորհները, ինչն ըստ նրա լրացուցիչ գնագոյացում էր առաջացնում Հայաստանում։ Էլեկտրոնային հարթակով տաքսի ծառայություններ իրականացնող վարորդները հունվարի 1-ից կներառվեն առողջության համընդհանուր ապահովագրության համակարգում։ Օնլայն տաքսի ծառայությունների վարորդները բողոքի ակցիաներ էին կազմակերպել, դժգոհելով իրենց աշխատանքային պայմաններից։ Պահանջում էին գրանցել որպես աշխատող, քանի որ չեն կարողանում օգտվել առողջության համընդհանուր ապահովագրությունից եւ բանկերից էլ վարկեր չեն ստանում։ Հայաստանում նախատեսվում է ներդնել հետադարձ հիփոթեկի ինստիտուտը, որը թոշակառուներին հնարավորություն կընձեռի պահպանելով իրենց սեփականության եւ բնակվելու իրավունքները, անշարժ գույքը հիփոթեկով հանձնել բանկին, դրա դիմաց ստանալ ամենամսյա վճարումներ։ Հետադարձ հիփոթեկի ինստիտուտը գործում է օրինակ ԱՄՆ-ում։ Տունը հանձնելով բանկին կպահպանվի քաղաքացու դրա նկատմամբ սեփականության իրավունքը։ Խոշոր ու ողբերգական ավտովթար Արմավիրի մարզում։ Կեսգիշերին մոտ Երևան-Արմավիր ավտոճանապարհին բախվել են Հարատի մարզի 31-ամյա եւ Արմավիրի մարզի 41-ամյա վարորդների Զիլ եւ Ford Transit մակնիշի ավտոմեքենաները։ Ֆորդի վարորդը տեղում մահացել է։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը հայտնում է, որ մահացած վարորդի ընկերներն ու հարազատները փորձել են ջարդել ու հրկիզել Զիլ ավտոմեքենան։ Պարեկները կարողացել են հանդարտեցնել կրքերը։ Մահացածը 3 երեխաների հայր էր։ 5 տարվա ընդմիջումից հետո Երևանի կենտրոնում վերաբացվել է Նաիրի կինոթատրոնը։ Այն տեխնիկապես արդիականացվել է, վերանորոգվել ու պատրաստ է ընդունել հանդիսատեսին։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։